Ταξιέ, աշխատում եմ մոլեկուլային կենսաբանության ինստիտուտում Տերազգային ակադեմիայի եւ մեր լաբորատորիայից զբաղվում հայերի եւ հարակից ժողովրդների գենետիկական պատմությամբ։ Ինչ է նշանակում գենետիկական պատմությունը, պատմությունը կա տարբեր պատմություն, կա ասենք դասական պատմություն, կա պատմությունը հիմնված քաղաքական պատմություն եւ այլ եւ այլ եւ այլ։ Մենք ուսումնասիրում ենք այն պատմությունը, որը այսօր մենք բոլորս գիտենք դրված է մեր գեներում կամ մեր դնթեի այս տարերի հիման վրա։ Մի երկու բառով ներկայացնեմ, որ պատմությունը կարելի է ուսումնասիրել եւ ուսումնասիրում են պատմաբանները, լեզվաբանները, քնագետները, հնագետները, հնեակլիմաբանները, հնեամարտաբանները եւ վերջապես էվոլյուցիոն գենետիկան։ Մենք այս վերջին ճյուղին ենք պատկանում եւ տեսնում ենք, որ եթե պատմաբանը ունի հնարավորություն, ասենք մի քանի հազար տարվա այսպես ասած խորության տեղումներ կատարի, միայն այն պատճառով, որ ասենք գրավոր կամ վավերագրված փաստեր դրանից խորը չկա եւ այսպես շարունակ, մենք ունենք հնարավորություն փորել, շատ երկար փորել, շատ ավելի խորը եւ գործ ունենալ այն նյութի հետ, որը եւ պատմությունից առաջա, եւ լեզուներից առաջա, եւ հնագիտությունից առաջա, այսինքն նրանց կարողություններից ավելի հզորը։ Դե, այսպես ասած, դա է մեր առավելությունը եւ դա է ցույց տալիս ընկերարել եւ վերականգնել այն պատմությունը, որը այս մակարդակներից ավելի խորն է։ Ինչպես ենք ուսումնասիրում, որ պարզ լինի ոչ մասնագետներին։ Սա մեր վերցնենք սովորական տարբեր սերունդները։ Սա մեր սերունդն է, եւ այս սերունդը յուրաքանչյուրը մեզանից ունի հայր եւ մայր։ Յուրաքանչյուրը ունի երկու տատիկ, երկու պապիկ, եւ եթե մենք կրկնապատկենք, կստացվի 4, 8 եւ այլ եւ այլ եւ այլպես։ Եվ այսպես շարունակ մենք ունենք հնարավորություն ուսումնասիրել գենետիկական պատմությունը 3 ձևով։ Առաջին ձևը, դա մենք կարող ենք վերականգնել միայն մեր հայրական տոհմագիծը, դա կոչվում է հայրագծային գենետիկական պատմություն։ Այս դեպքում մենք օգտագործում ենք ընդամենը 1 քրոմոսոմ, դա այսպես կոչված հրոմատկանց քրոմոսոմն է, Y կամ Y քրոմոսոմն է, Y դերեք չեմ անջատում։ Եվ մենք կարողանում ենք ներկություն անջատել։ Եվ այս դեպքում մենք ունենք հնարավորություն վերականգնել, ասենք Պողոսյանների, Պետրոսյանների, Սանդրոսյանների հայրական տոհմագիծը։ Ունենք նաև ստույգ, նույն ձևով ստույգ եւ ճշգրիտ հնարավորություն վերականգնել մայրական։ Մայրը փոխանցում է մեզ, բացի այն երկու 23 քրոմոսոմներից, որը մենք ժառանգում ենք իր սեռական բջիջի միջոցով, մենք նաև ժառանգում ենք կորիզից դուրս նաև մի ուրեմն կառույց, որը կոչվում է միթոքոնդրիում։ Այդ միթոքոնդրիումը իր մեջ պարունակում է նորից գենետիկական նյութ, գենետիկական ինֆորմացիա։ Եվ այդ գենետիկական նյութը մենք ժառանգում ենք մեր մայրի կողմից, մեր մայրիկը իր մայրիկի կողմից և իր մայրիկի կողմից։ Եվ այսպես մենք կարող ենք վերականգնել ցանկացած ժողովրդի, ցանկացած բազմության էթնիկական խմբի, դա է մեզ առաջին հերթի հետազոտելու, վերականգնել հայրագծային պատմությունը և մայրագծային պատմությունը։ Ժամանակին, երբ սկսվեց այս աշխատանքները, մոտավորապես 25 տարի առաջ սկսվեց այս աշխատանքները, մենք մի թեթև ուշացումով, 5 տարի ուշացումով ընդգրկվեցինք, այսինքն Հայաստանը այնքան էլ չի ուշացել այս աշխատանքին, սկզբնական փուլում աշխատում էինք առանձին դիտարկելով հայրական պատմությունը, հայրագծային և առանձինը մայրական։ Ինչու եմ դա այսպես ուշադրություն դարձնում, քանի որ դերջում դուք կտեսնեք, որ
դա թույլ է տալիս ուսումնասիրել եւ առանձին եւ մեր եզրակացությունները շատ կարեւոր են թե որ կողմինեն վերաբերում։ Բարձե որ ընդհանուր եզրակացությունը կամ ամփոփիչ եզրակացությունը մենք հնարավորություն ունենանք կատարել այն դեպքում, եթե մենք ընդգրկենք ամբողջ ինֆորմացիան գենետիկական, այսինքն այն ինչ որ մենք ժառանգել ենք եւ քրոմոսոմների միջոցով եւ այն ինչ որ մենք ժառանգել ենք նաեւ այդ միտոխոնդրիայի միջոցով, միտոխոնդրիայի միջոցով։ Դրանից առաջ եւ մեր աշխատանքի հիմնական բնույթը հետեւյալն է։ Փորձենք վերականգնել մեր գենետիկական պատմությունը։ Գենետիկական պատմությունը վերականգնելու համար մենք պետք է կարողանանք քարտեզագրենք մեր այն տարածքը, որտեղ մենք ծնվել ենք, գոյատևել ենք, զարգացել ենք, եւ ամենակարևորը երբ է սկսել ձևավորվել մեր գենոֆոնդը։ Այսինքն, եթե մեր էթնիկական կամ նախ-էթնիկական այդ բազմությունը սկսել է առանձնանալ, պատճառները թողնենք միտեղ, թող դրանով զբաղվեն պատմաբանները, դրանով զբաղվեն մյուս մասնագետները, ես դրա մասին չխոսեմ, բայց ընդգծենք այն հանգամանքը, որը վերաբերում է գենետիկային։ Այսինքն, երբ մենք կարող ենք խոսել հայ ժողովրդի ծագման մասին, արդյոք միայն այն պահից, երբ լեզուն է եղել, արդյոք այն պահից, երբ որ եղել է սահմաններ, պետական, թե սկսենք խոսել այն պահից, երբ մեր նախնիները առանձնացել են, մեկուսացել են եւ արդեն համարյա թե չեն շփվել նրանցների հետ ինչ-ինչ պատճառներով։ Դա կարող է լինի լեզուն, դա կարող է լինի մշակույթը, դա կարող է լինի ինքնությունը, դա կարող է լինի պետականությունը եւ կարող է լինի պետությունը, որը ուներ հստակ սահմաններ, որը խոչընդոտում էին այդ շփմանը։ Դա այսպես ասած տրամաբանական մոտեցումը, եւ փորձենք հասկանալ արդյոք այդ տրամաբանական մոտեցումը այստեղ ինչու դեր ունի, թե ոչ, կարող է վերակատարություն ունենալ, թե ոչ։ Եվ այս մոտեցման, որը բավականին ծանրացնում է մեր աշխատանքը, մոտեցումը ունի այսպիսի պահանջներ։ Մենք բաժանել ենք ամբողջ տարածքը, պատմական Հայաստանի տարածքը բաժանել ենք տարբեր տարածքների։ Այս տարածքները բաժանումը կատարվել է պատմաբանների, այդ մեր չեն կարել, դրանք կարել են մեր գործընկերները, պատմաբաններն են արել, լեզվաբանները, եւ նաեւ աշխարհագրության հետ կապված որոշ հարցեր կա։ Քանի որ երբ որ մենք առանձնացել ենք տարբեր սահմաններ, տարբեր ուրեմն մասեր, երկրամասեր, այստեղ հաշվի առվել ոչ միայն լեզուների տարբերությունը, այսինքն պարպարների տարբերությունը, այլ նաև ինչքանով են նրանք բաժանված կամ մեկուսացված մեկը մյուսից։ Կլինի դա գետ, կլինի դա ասենք լեռնաշղթա, կլինի դա ծով, կլինի դա ասենք ինչ-որ մի ուրիշ աշխարհագրական ցանկացած, կլինի դա նաև հետագայում պարզել, որ արդեն պետականությունը հայտ եկավ, զարգացավ, այդ դեպքում նաև եղել նաև պետական սահմանները։ Եվ այդ ամենի չհաշվի առնելով, բանակցելով, գալով այդ ընդհանուր հայտարարին, մենք կարողացանք բաժանենք մոտավորապես 28-30 ուրեմն խմբերի։ Եվ այդ խմբերը այսօր, այդ խմբերից մենք պետք է հավաքագրենք տվյալներ, հավաքենք տվյալներ, որոնք այն մարդկանցից, ձեզանից, ինձնից, ում բոլոր նախնիները սերում են այս առանձին տարածքից։ Կլինի դա Դարի, կլինի դա Արցախ, կլինի դա ասենք Սյունիք, եւ այլն, այդպես շարունակ մոտավորապես 28-30 մասին բաժին։ Վստահ չենք, որ բոլորը մենք կարող ենք հավաքել, վստահ չենք, քանի որ շատ դժվար է։ Դա մոտավորապես պետք է լինի 300 հոգի, առ այսօր մենք հավաքել ենք կեսը դեռ։ Շատ դժվար է, այս մասը շատ հեշտ է հավաքել, շատ հեշտ է, ուղղակի պետք է ժամանակ եւ պետք է ռեսուրսներ, ուրիշ ոչ մի բան։ Այստեղ այս մասը
շատ վատ է ներկայացված, շատ աղքատ է ներկայացված, բոլորիս է բարձ պատճառներով։ Այս մասը գաղտել են, ստիգողաբար, գաղտելով մենք ծրվել է այս ամբողջ բազմությունը, և այսօր դուք տեսաք, որ մենք բանակցեցինք, խոսեցինք և տեսեք, որ շատ դժվար է գտնել այլ մարդկանց, և Սիմոնը զարմացավ և թեթևել զայրացավ, որ մենք չենք ընդունում այլ մարդկանց, ում նախնիները մենք այստեղից է, մենք այստեղից է, ոչ, որպեսի մեր աշխատանքը լավ մակարդակի լինի, մենք պետք է ապահովենք նյութի կոչված մատրությունը և մակարդակը։ Եվ պարձ է, այստեղ անգլեր են գրել են, բայց մտացեցի, որ մարդիկ կարողա հայր են չիմանան, ոմանք լինում այդ պիսայլանինում, բայլ ոտ ես արդեր ասացի, որ այլ այլ ինչ է ինչ եմ ասին, ես պատմությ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  հենսավանական պատմություն, մեր գերենտրական պատմությունը գրված է մեր գեներում։ Եվ դա նշանակում է, որ մենք պետք է մեր ստեղծենք հնարավորություն այդ ինվորմացյան, այդ տեղեկությունը բացենք, կարդան և փորձենք մեկնաբանություն։ Եվ երբեմն օրինակներ չեմ բերի, քանի որ ժամանակ չկա, հարցեր կլինի, ես կպատասխանեմ։ Եվ երբեմն այսպիսի աշխատանքները կատարվում են պատվերով, որպեսի ինչ-որ բաներ քաղաքական, ինչ-որ մի պատվեր իրականացնելու համար։ Մենք առաջի հենց քայլերից, առաջի մեջ բանից, պրոյեկտից սկսած, որը մենք սկսել ենք 20 տարի առաջ, 97 թվականից սկսվեց մեր այս աշխատանքը, մենք որոշեցինք կիրառենք մի հստակ մոտեցում, որը մեզ կազատի մեղադրանքներից, հնարավոր մեղադրանքներից, դա հետևյալն է, որ աշխատանք մենք պետք է կատարենք համագործակցելով առաջատար համասարանների, կենտրոնների, լաբորատորիաների, մասնագետների հետ, առաջատար, ամենաառաջատար, այսինքն առաջի երկրորդ դեպքերի հետ։ Եվ մեզ դա հաջողն է նաք։ Եվ առայսօր այդ գիծը կարծես թե գծից մենք երթուղից չենք շեղվում։ Դա նշանակում է, որ ոչ ոք մեզ չի կարող մեղադրել, որ մենք կատարում ենք որևէ մի ինչ-որ կուսակցության կլինի, որևէ մի ասենք բանի կառավարության և այլ և այլը, որևէ մի ուժի պատվեր, և հարկասում մեր պատմությունը այնպիսին է, որ մենք միայն պետք է երազենք ունենալ բավականին ռեսորսներ, որպիսի վերհանենք այն ինչ-որ մենք ունենք։ Մենք մեր հարևան ժողովուրդը չենք, որ հաստորեն նրանց մոտ ոչ մի գենետիկական ուսումնասիրություն չի կատարվում, քանի որ արգելվում է վերևից։ Ինչ-ինչ պատճառներով կարելի է ենթադրել, բայց ընդհանուր մոտեցումը հետևյալ է, որ նրանք չեն ցանկանում իրական պատկերը ստանալ։ Գուցե, Սա ուղղակի ցույց են տվել այն կետերը, այսինքն այն մասերը, որը մենք բաժանել ենք այդ 28-30-ը, ստեղ այս գունավորները այն են, որտեղ մասամբ ինչ-որ աշխատանք կատարվելը արդեն տպագրել ենք հոդվածներ և արդեն կարող ենք որոշակի եզրակացություն անենք։ Բանի մասին ունենք, Սասունի մասին ունենք, մուշես շուտով արդեն ունենանք, Ալաշկերտը ունենք, Արարատը ունենք, ուրեմն Բայազետն ա չեմ տեսնում, Մագուն ունենք, պարզաս Արցախ ունենք, Սյունիքի ունենք, Գագմանը, Ջավախ շուտով կլինի, ունենք բանը, Համշենը ունենք, արդեն սա էր ակատարված, և ունենք բանի Ռոստովի հայերը ունենք, Նոր Նախիչևանի հայերն են ունենք, այսինքն գնալով այս պատկերը կամ այս բացերը պետք է լրացվի։ Հստակ ծածկույթ ունենանք այս կարտեզին։
Orhan Bey, Droşin hiç ek ortamda Droşin şeyle var ya. İnce? Droşin hiç ek ortamda. Droşin hiç ek ortamda. Tamam. Şahsıdır. İmam Bey. Aziz Reis Porselen. Cevap vermek aynı harçıyla. Bu arada dışvare yer yerkemin anhınarine barzabane dasatan hayagitության միջոցով։ Ներկա դրությամբ։ Ինչպես։ Ներկա դրությամբ։ Ներկա դրությամբ։ Քո բարձ ամեն ինչ ներկա է։ Գիտության մեջ ամեն ինչ ներկա է։ Հետո երևի։ Նայ, ժամանակը եւ տարածքը, որտեղ է ցակել այս ժողովրդի գենոֆոնդը, ես խոսում եմ միայն գենետիկական մասին։ Երկրորդ հարցը։ Հայերը բնիկ ժողովուրդ են, թե երկրորդներ են այստեղ։ Եվ առաջին մենք պետք է պարզաբանենք, այսինքն քննենք, ստուգենք այսպես կոչված բալկանյան վարկածը, որը ցավոք մասնագետները ինձ թույլ են տալիս, որ ես սխալվեմ, այսօր երբեմն գերիշխում է տարբեր գրքերում, մենագրություններում և դասագրքերում։ Եվ մեր ինքնությունը ինչքանով է կապված մեր գենետիկական առանձնահատկության հետ, որը նորից կարելի է ձևակերպել եւ գենետիկային դանդաղված, այսպես բառը genetic identity, գենետիկական ինքնությունը նաեւ։ Գենետիկական ինքնությունը, այստեղ մենք խոսում ենք, արդյոք հայկական գենոֆոնդը ունի առանձնահատկություններ, եւ այդ առանձնահատկությունների հիմնարար մենք կարող ենք խոսել մեր ինչու տարբերությունների մասին, մեր եւ հարևանների։ Հաց, որը որ այսօր դիլետանտները, ոչ մասնագետները վերածում են հայու գեն հասկացողության, որը որ իհարկե շատ անգրագետ մոտեցում է, դա ես ձեզ որպես մասնագետ ասեմ, այնպիսի բան չկա։ Ինչ կա իրականում, դրա մասին կխոսենք։ Չորրորդ հարցը, որի պատասխանը նորից գենետիկական հարցը։ Ինչ հետք են թողել արաբական, թյուրքական, մոնղոլական եւ ինչու՞ չէ նաեւ բանի ազդեցությունը, իրանական ազդեցությունը, ասվիախ չի, չգիտենք 200, 300, 400 տարվա ընթացքում, արդյոք նրանք ինչ-որ նշանակալի հետք են թողել մեր գենոֆոնդում։ Կա թե չկա։ Եթե կա, ապա ինչ աստիճանի է։ Ինչ վերաբերում է արևելյան հայերին, մեր հարևան պետության ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրենը մի քանի ամիս առաջ, երբ դուք կարող եք համացանցում տեսնել, այստեղ ծավալուն հարցազրույց տվեց, որտեղ գրում է, որ արևելյան Հայաստանում հայերը բոլորը երկորներ են, եւ չեմ ուզում շարունակել, եւ բավականին անգլերեն, բավականին բարձր մակարդակով լեզվի առումով շատ լավ շարադրված էր ամեն ինչ, բարձր որ փուչ, այսպես ասած, բան էր, նյութը, եւ այդ նյութը ամենաես միշտ դաշեշտել եմ, այդ նյութը ոչ մի տեղ, ոչ մի հանդեսում, ոչ մի մենագրության մեջ, որ արտասահմանում կտրվի, քանի որ անգլերեն է, իհարկե լույս չի տեսել ոչ մի տեղ, դա ուղղակի ներքին օգտագործման համար է, բարձր որ եթե դրսում եք կարդան, այսինքն ասենք ինստիտուտի տնօրեն, ակադեմիկոսը եւ այլը, գուցե կունենա իր ինչ-որ որոշակի ազդեցություն, բայց դա գիտական հոդված չի եւ գիտական նյութ չի, գիտական գիտության կողմից արտադրված, ու չգիտեմ, փուչի կա երևի, այսպես ասեմ։ Եվ այստեղ արդեն գալիս են առանձին մեր խմբերը, որոնք այնի տարբեր հարցեր են հարուցում, կա նույն հարցն են հարուցում։ Համշեն հայերի, ընդհանրապես, համշենցիների ծագումը։ Եթե ծանոթ եք այս հարցին, և գիտեմ, որ պետք է որ ծանոթ լինեք, Թուրքիայում տասնյակ հարյուրավոր գրքեր են գրում, և ապացուցում են, փորձում են ավելի քիչ ապացուցել, որ համշենցիները եկել են, համշեն նրանց նախնիները եկել են, ուրեմն կենտրոնական ասենց, և այդպես շարունակ, դրանք ունեցել են թուրքական ծագում, և հայերենը սովորել են ստիպված, քանի որ
հայերն են նրանց շրջապատեր եւ այդպես անհելեցությունների այսպես միշալը։ Սասունի հայերը արդյոք նրանց արդեն ակնհայտ այդ բան դար ոչ թե տարբերությունը, այլ նրանց առանձնահատկությունը, արդյոք դա ունի ինչ-որ գենետիկ կապված նաեւ գենետիկական առանձնահատկությունների հետ։ Դոնի հայերը շատ լավ գիտեք, որ գնացել են, նրանց պատմությունը բոլորին են հայտնի է, բավականին երկար ճամփորդություն են ունեցել, երկու անգամ գնացել են, ուրեմն այդ Կովկասի այդ մասը, վերադարձել են Ռեմ, նորից եկել են Ռեմից, նորից վերադարձել են 18-րդ դարի վերջում, եւ այդպես շարունակ, եւ նաեւ Միհալ Չորը այսօր մեզ բոլորիս նաեւ ինձ առաջ երկին, քանի որ ես ուզում եմ հասկանալ, ասիկան իմ գործընկերներին, նոր ճյուղայի հայերը, որոնք 17 տարի սկզբում Շահ Աբասի կողմից բռնի կերպով տեղափոխվել են տարբեր տեղերից պատմական Հայաստանի, տեղափոխվել են նոր ճյուղ, այսինքն Իսպահան, Իսպահանի այդ տարածաշրջան։ Որտեղից են նրանք գնացել։ Մենք չունենք ստույգ տվյալներ, ես փորձել եմ այդ տվյալները հայտնաբերել, որ մասից է պատմական Հայաստանի այդ բազմությունը գնացել, ճանապարհին երզողվել են, երկու պարուստ են տվել, բայց փորձեն այդ հարցին պատասխանել։ Եվ Հայաստանը միշտ է գործել որպես տարածիկ ճանապարհ, ավելի ճիշտ մի տեղամաս, որի ուրեմն այդ տարածքով անցել են ոչ միայն Լեոնիդյան փողագործները, այլ դրանից առաջ նաև նույնիսկ մյուս տեսակներներ են անցել, մարդ ուղիղ քայլով մարդն անցել, եւ պարզ է, որ ամենամեծ այս վերջի ասի 10,000 տարվա այդ ժամանակաշրջանում ամենամեծ այդ գաղտը եղել է Լեոնիդյան ուրեմն փողագործների գաղտն է եղել, միգրացիաներն են եղել, որը անցել են ուրեմն այստեղում։ Եվ այստեղ հարց է ցարկում, ես մի քիչ այսպես խոհարկված եմ բերել, այն Հայաստանի հայկական բարձրավանդակը, որ եղել է այս տարածիկ ուրեմն շրջան, արդյոք այսօր այդ տարածքում ապրող, հայերին ենք վերցնում, մենք ուրիշների չենք կարող ուսումնասիրել, արդյոք մենք այսօր տերում ենք այս բոլոր երևույթների ինֆորմացիան, այսինքն մեր գենոֆոնդը։ Եվ նաև այս երկուսը իրար հետ կապված են, այսինքն գենետիկական շարունակությունը, ուրեմն ժամանակակից հայերի, այսինքն մեր նախնիների, եւ այն ժողովուրդների, այն բազմությունների, այստեղ չեմ գրում հայերի, այն ուրեմն այն ժողովուրդների, որոնք ապրում էին մեր տարածքում, առնվազն Նեոլիթյան ժամանակաշրջանից։ Ինչու ենք մենք վերցնում Նեոլիթյան ժամանակաշրջանը, երբեմն սա այսպես բախում է առաջացնում ոչ մասնագետների հետ, որոնք ուզում են, որ ես այս Նեոլիթյանը հանեմ, այսինքն որը որ 10-12,000 տարի է, եւ ես 10-12,000 տարի, ինչ ասեմ, սարքեմ 40,000 տարի կամ 50,000 տարի, այդպիսի ցանկություն կա, բայց մենք պետք է իհարկե հարցին նայենք գիտականորեն, հարցը պետք է ունենա ոչ միայն գիտական հիմնավորվածություն, այլ նաև պետք է լինի նաև վերադրվելի, այսինքն ունենալով այս նյութը, մյուս գիտնականը պետք է գա նույն եզրակացության, որը որ շատ այսպես հստակ օրենք է, հստակ մոտեցում է և պահանջի ցանկացած գիտության մեջ։ Եվ այսպես մենք փորձել ենք շարադրել այն հարցերը, որի պատասխանը մենք կարող ենք ստանալ, չեմ ասում միայն գենետիկայի միջոցով, բայց անպայման գենետիկայի միջոցով։ Մենք կարող ենք համագործակցել և պատմաբանների, և հնագետների, և այլ բոլորի հետ, լեզվաբանների, բայց գենետիկան այստեղ պարտադիր է։ Փորձենք, այսպես քայլ առ քայլ փորձենք բացենք այս հարցերի պատասխանները։ Առաջին հերթին, շատ լավ է, որ հայերի պատմությամբ գենետիկական հետաքրքրված են ոչ միայն հայերը, այլ նաև
մեր գործընկերները ես շատ լավ եմ ճանաչում 1, 2, 3, 4, 5 հոգու ճանաչում եմ։ Եվ երբ որ իրանք այս հոդվածը գրեցին, ես ուղղակի իմ կոմենտները տվեցի եւ հոդվածը ուժի ավելի լավացա հույսով եմ։ Եվ վերջում շնորհակալական խոսք ընդեղ կա, որ մենք էլ ունենք մեր, բայց շատ կարևոր է, որ այս հոդվածը առաջի անգամ ասաց այն, ինչ մենք ասել ենք 2001 թվականին, բայց այնտեղ դրաները 15-17 տարի առաջ դեռ այնքան էլ զարգացած չէին մոտեցումները, մեթոդները, որպեսզի մենք հստակ ասեին, եղել է մոդելավորում ընդամենը Y քրոմոսոմի կամ Y քրոմոսոմի հիման վրա։ Ես նույնիսկ այդ դրաները ստեղ չեմ բերում, բայց տվյալները հիմնովին համընկել են մեր տվյալների հետ, մեր արդյունքների հետ, որով թեղել են մի քիչ ավելի թույլ են եղել։ Այսինքն հավանականությունը ընդեղ ավելի թույլ է եղել, ստեղ հավանականությունը շատ ավելի բարձր է։ Եվ ստացվել է այսպիսի մի շատ հետաքրքիր պատկեր, որ մեր գենոֆոնդը հիմնված է, կամ ավելի ճիշտ, սնվել է տարբեր աղբյուրներից, պարզ ցանկացած ժողովուրդ, դա պետք է ձևավորվեր տարբեր ցեղերից, ցեղախմբերից եւ այլն եւ այլն, բայց ժողովրդի ինքնությունը, երբ որ արդեն ձևավորվում է, այդ պահից մենք կարող ենք խոսել ժողովրդի ծագման մասին։ Ես հարցնում եմ հետեւյալ ձևով, քանի որ բոլոր ժողովուրդներն են այդպես ձևավորվում, ոչ մեկը չի ձևավորվում առանձին մի Պողոսից կամ ասենք Պետրոսից, եւ նրա հաջորդաբար այդ ծերունդները կազմում են առանձին ժողովուրդ, դա ուղղակի կարող է լինել միայն հեքիաթներում եւ կարող է լինել միայն ասենք դիսավանդության մեջ, բայց ոչ իրականության մեջ։ Մենք ստեղ ստացել ենք շատ հստակ պատկեր այս մասից արդեն համարյա մոտավորապես 2500 տարի առաջ, մեր թվարկությունից առաջ, քրիստոնեությունից առաջ, մենք ունենք հստակ մեկուսացում հայկական գենոֆոնդի մեր տվյալներից, շատ կարևոր է, եւ ոչ ոք չի կարող ասել, որ ստեղ կա կողմնապահություն կամ այստեղ կա ինչ-որ քաղաքական պատվեր, իսկ սա բացակայում է դա։ Եվ այստեղ չեմ բերել նաեւ մյուս բանը, մյուս աշխատանքը, որը տպվել է Science ամսագրում 2014 թվականին, նույնը պնդում է այդ աշխատանքը, որը Հելեն Տարը, եթե ձեզ հետ ապրի, ես ավելի մանրամասը կտամ այդ տվյալները, այդ բիբլիոգրաֆիան կտամ։ Այնտեղ հետաքրքիր աշխատանք է վերաբերում է ինչ մակարդակին, ինչ չափով են տարբեր ժողովուրդները խառնվել, գենետիկորեն խառնվել վերջին 4-5000 տարվա ընթացքում։ Շատ հետաքրքիր բան է ստացվում, որ այն բոլոր մեծ ժողովուրդները, նույնիսկ Չինաստանը եւ այլն, բոլորը խառնված են մեր տարածաշրջանում։ Երկու ժողովուրդ խառնված չէ, այսինքն այդ 4-5000 տարվա ընթացքում այդ շփումները գենետիկական գրեթե համարյա թե բացակայել են, այսինքն մեկուսացվել են, դա դրուսներն են եւ հայերն են, մնացած բոլոր ժողովուրդները ունեն են այս կամ այն չափի մեթիսացիայի կամ խառնվածության մակարդակ։ Հայերը այստեղ հստակ ունենք, բայց ես 2000-2005, այո, չասերի, այդ դուք ասեցիք, որ դրուզիների մասին է խոսքը, չէ, դրուզները, դրուզը, այդ դերսի մի ժողովուրդ, չէ, արաբներ, ես կբաց, ես բոլոր հարցերին կպատասխանեմ, և գնացինք առաջ, այսինքն դեռ այս հարցի մասին ենք խոսում, երբ խոսում ենք, այսինքն ժամանակը մոտավորապես որոշեցինք, 3 անկախ, մեկը մյուսից անկախ ունենք արդյունքներ, մեկը 2001 թվականին, ես եմ այնտեղ այդ բանը հոդվածի հեղինակը, իմ խումբը անգլացիների հետ միասին այնտեղ մոդելավորում է եղել, այստեղ եղել են հստակ տվյալներ, այնի մոդելավորում, բայց ավելի այսպես ուժեղ, ավելի խորը, այսպես ասենք, հա, մոտեցումներ։ Եվ հիմա խոսենք բանի մասին, նայեք, այսօր մենք ունենք հնարավորություն
տարբեր օգտագործելով ամբողջական գենոմի տվյալները որոշել ինչ քանով է, թե ինչ բաղադրիչներից է կազմված ցանկացած ժողովրդի գենոֆոնդը։ Եվ մանրամասները չպատմեմ, ուղղակի ասեմ արդյունքը ինչպիսին է։ Նաև լավագույն տարբերակը տալիս եմ, երբ որ մենք բաժանում ենք, ասենք, 6 բաղադրիչների կամ 7 բաղադրիչների, այս երկու տարբերակներ են։ Նաև հայկական գենոֆոնդը, ես եմ հայերը, այս կարգերը, հայկական գենոֆոնդը ունի 3 բաղադրիչ, եվրոպական մոտավորապես 2-3%, ունի և մոտավորապես հավասար ունի, ուրեմն, Կովկասյան և մերձավոր արևելքի։ Այսինքն, երբ մենք խոսում ենք ժողովրդի գենոֆոնդի արմատների մասին, խնդրեմ, հիմա եկեք նայեք մեր հարևան ժողովրդին, որ հասկանանք ինչքանով է տարբերվում մեր ծագումնաբանությունը նրան։ Վերցնենք վրացիների, խնդրեմ, վրացիների մոտ առաջինը Կովկասյան գերիշխումը, Կովկասյան բաղադրիչը։ Վերցնենք, չգիտեմ դրանք, ասենք, չեչենների մոտ, նրանց մոտ, նաև Կովկասյան բաղադրիչն է, և ազդեցություն է եղել եվրոպական, ու սարերը արդեն, Կովկասյան սարերը արդեն խոչընդոտ չեն հանդիսացել։ Եվ այսպես շարունակ կարող ենք վերցնել Բելարուսներին վերցրեք մեծ մասը եվրոպական։ Եթե հարցեր կլինի, ես հետո կպատասխանեմ, բայց ամենակարևորը այստեղ մենք ստանում ենք, որ եթե մենք ունենայինք, եթե մենք լինեինք, եթե մենք որպես հիմք վերցնեինք հայերի ցեղասպանության Հերոդոտի վարկածը, որը այսօր ասում են նաև Հերոդոտի ոչ թե վարկած, նաև տեսությունը, իհարկե տեսություն չի, ընդամենը 3 տող է, գիտեք, և այդ 3 տողը մենք հերքում ենք դա։ Եվ ես չեմ հերքում, մենք հերքում ենք, և առանձին, ես էլ եմ այստեղ համահիմնա, բայց տարբեր, 4, 5, 6, 10-ը, նույնիսկ ավելի ունենք հոդվածներ, միջազգային բարձր, այդ բան ունեցող, ինպակտ ֆակտոր ունեցող և այլ և այլը, այսինքն այնտեղ, որտեղ սուտը գրելը անհնարին է, մատից ծնցած տվյալները ներկայացնելը բացառվում է։ Այսինքն այդ հարցին են պատասխանեցի, չնայած մենք կամաց-կամաց մոտենում ենք, սպանիչ պատասխան երբեք չկա, սպանիչ պատասխանը կարող լինի բացասական, ինչպես հայրենցունն է որոշում, մենք կարող ենք միայն հետքել, բայց հաստատել կարող ենք միայն հավանականության ձևով, այստեղ նույնը, բայց հավանականությունը դուք տեսնում ենք ինչքան ցածր է եվրոպական ազդեցություն, եթե մեր եվրոպական բաղադրիչը լիներ հիմնական, եթե նա լիներ որոշիչ, եթե նրանք լինեին ազդեցիկ մարդիկ, չգիտեմ, ազդեցիկ իրենց և գենետիկական և իրենց կարողությունը լինի, դա ասենք ուժային կլինի, դա ասենք քաղաքական, այդ դեպքում այս բաղադրիչը պետք է լինել շատ մեծ, չկա, բաղադրիչը համարյա 1-2%, չնչին, negligible, անգլերեն ասում, համարյա չերևացող, դրանցինք առաջ։ Եվ այստեղ նաև տարբեր գիտությունների այսպես համագործակության մասին։ Ես վերցել եմ, չեմ ասում ամենավերջինը, բայց ամենա այսպես համոզիչ տվյալներ վերցել լեզվաբանների, որոնք օգտագործելով տարբեր բավականին զգայուն մեթոդներ, մաթեմատիկական, փորձել են ծառը կառուցել հնդեվրոպական լեզուների ծառը։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ հայերենը, այս Արմենիան, առանձնացել է մոտավորապես 5000 տարի առաջ հնդեվրոպական ծառից, որը ծաղկել է մոտավորապես 7-8000 տարի առաջ։ Այս տվյալները գնալով շտկում են, մի քիչ ավելանում, մի քիչ պակասում, բայց բոլոր դեպքերում այստեղ է կատարվում այս մասում։ Նաև գենետիկայի տվյալներով ստացվում է, որ մոտավորապես 5000 տարի առաջ, 4.5000 տարի առաջ մեր գենոֆոնդը առանձնացավ, մեկուսացավ և սկսեց ձևավորվել
չունենալով ազդե համարյա չունենալով ազդեցություն օտարացին ազդեցություն հարևաններից լեզուները նույնն է լեզուն եւ զարգանալու առանձնանալու համար ինքը պետք է մեկուսացվի կերառվի միայն սահմանափակ ինչ որ շրջանատներով որպեսզի ինքը առանձնանա եւ ձեռբերի բավականին մեծ տարբերություն եւ բառապաշարը եւ քերականությունը եւ այլ եւ այլ եւ այլ միայն մեկուսացման շնորհիվ լեզվաբանները թողիչները մի քիչ այսպես փորձում են մեկնաբանել բալի տեսակետից գենետիկայի գենետիկայի տեսակետից եւ այսպես մենք ունենք զուգահեռ արդյունքներ այսինքն համընդնող արդյունքներ գենետիկան ցույց է տալիս որ մեկուսացումը սկսվել է այդ ժամանակ լեզուները սկսել այդ ժամանակ պատահական սա դժվար է ենթադրել, որ սա պատահական է։ Դժվար է ենթադրել։ Եվ այստեղ մենք պետք է նաև խնդրենք արդեն հնագետներին, որ փորձեն իրենց լուման ներդնեն եւ այստեղ արդեն ոչ թե երկու ոտքի վրա կանենք, այլ եռանկյունի ունենան, որ ավելի կայուն լինի մեր հիմքը։ Եվ դե խոսում ենք դրա մասին, համագործակցություն ենք տեսնենք, որ ունենք արդեն առաջարկությունները։ Ուստի ես փորձել եմ ցույց տալ, որ այն ինչ որ ես ասացի, մեր գենետիկական բազմազանությունը շատ մեծ է։ Մեծ է։ Մեծ է, շատ լավ է, որ մեծ է։ Դա խոսում է այն մասին, որ սկզբում մենք պետք է հպարտանանք դրան։ Ինչու՞։ Տարբեր ցեղախմբեր, տարբեր ցեղեր, տարբեր խմբեր, որոնք 8000 տարի չինեն, 7000 եւ այլն եւ այլը, դեռ ժողովուրդներ չեն եղել, լեզուներ այն իմաստով, որը մենք ենք այսօր կիրառում։ Այդ ժողովուրդների, այդ տարբեր այս մեկուսացված ժողովուրդները բոլորը համախմբվել են, նո այս համայնք դերքով։ Եվ նրանց շնորհիվ մենք ստացել ենք մեր գենոֆոնդը։ Եվ մեր գենոֆոնդը այնքան հարուստ է իր արմատներով, իր ապունքներով, որ այս 4-5000 տարվա ընթացքում մեր բազմազանությունը, իսկ բազմազանությունը դա այս բանն է, ոնց ասեմ, բուրգի հիմքն է, մեր բուրգի հիմքը գենետիկական շատ հարուստ է, շատ շատ հարուստ է, եւ երբ մեծնենք մեր բազմազանությունը եւ համեմատում ենք թուրքերի բազմազանության հետ, պատմությունը չէ, նաեւ ասում ենք, չէ՞ տարբեր ժողովուրդներ աներանային եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ մենք չենք զիջում։ Չենք զիջում, Իվանովը ավել է։ Մենք շատ ա զիջում վրացիներն են, մենք շատ զիջում, նրանց բազմազանությունը շատ փոքր է։ Նրանք չեն ունեցել այն պատմությունը գենետիկական։ Չեն ներառել այն հայունը, չեն ներառել 7-8000 տարի առաջ դրա մասին է խոսքը, 4-5000, 5000 տարի առաջ, եթե ավելի ստույգ բաներ թվերով օգտագործենք, որպեսզի ունենան այս բազմազանությունը։ Եվ մոտենանք այս հարցին։ Lack of external impact, այսինքն օտարացի ազդեցությունը գենետիկական մեր գենոֆոնդի վրա։ Մենք ջուր խմեմ։ Այստեղ ուղղակի իմ երկու բառ, որ պարզվում են։ Երբ ժողովուրդները սկսում են առանձին ապրել մեկուսանալ, իսկ գենետիկան այնպիսի, այսպես ասած, բանը պիրույթա, գենոմը, գենոֆոնդը, որ մշտական տեղի են ունենում կտրուկ փոփոխություններ, որոնք կոչվում են մուտացիաներ։ Եվ եթե մուտացիան այնքան եզակի երևույթ է, որ ծագելով այստեղ շատ փոքր հավանականությամբ այդ նույն մուտացիան կծագի այստեղ, այսինքն մուտացիան արդեն մենք կարող ենք օգտագործել որպես որոշակի մարկեր, այսինքն ինչ-որ ցուցիչ, որը ցույց է տալիս, թե ինչպես են գաղթել ժողովուրդները, ինչ, ասենք, որ տարածքներն են ներգաղթել եւ այլ եւ այլ։ Եվ դրանց միջոցով մենք կարող ենք նաեւ որոշել, արդյոք նրանք թողել են գենետիկական հետ այս կամ այն ժողովրդի գենոֆոնդում։ Այս աշխատանքը մենք կատարեցինք, դեռ մնացածները չենք արել, բայց այս մասը արդեն հրատարակվել է, սա վերաբերում է Թուրքերին, այսինքն
կենտրոնական Ասիայից ներգաղթած զավթիշի։ Թուրքալեզու խմբերի, որոնք կրում են, այստեղ դուք տեսնում եք մուրգույն, այսինքն այստեղ բանը բարձրա, տոկոսը այդ մուտացաների, այդ հատկանիշների բարձրա, և նրանք եթե ներխուժային այստեղ և պետք է թողեին այդ ուրեմն գենետիկական ազդեցությունը։ Մենք շատ հետաքրքիր պատկեր ենք ստացել, որ այս մասում, որը ներառում է նաև Հայաստանը, այս մասում, դուք այս մասը մի՞ր եք ասել, քանի որ դեռ չենք ավարտել, սա Հայաստանն է, բայց մենք այս տվյալներ ունենք, այս տվյալները դեռ չունենք, մենք այս տվյալներով ենք խոսում միայն, այս տվյալների հիման վրա մենք ստացել ենք, որ և Վրաստանը, և Հայաստանը, և Պարսկաստանի այս մասը կենտրոնական մասը, ոչ դատարպատական է։ Այստեղ մնացել են մարդուժ, այսինքն թուրքական ազդեցություն չի եղել։ Թուրքական ազդեցությունը եղել է այնտեղ, որտեղ նրանք թողել են լեզուն։ Լեզուն թողել են նրանք ադրբատականում, այսօր ազերիների մոտ են, գիտենք, լեզուն թողել են այսօրվա Ադրբեջանում, Բաքվի Ադրբեջանում, և լեզուն թողել են արդեն այսօրվա Թուրքիայում։ Այս մասի մասին են խոսում, թուրքալեզու ժողովրդների մասին։ Այս մասը մնացել է։ Հիմա այստեղ հարց է ծագում, ի՞նչն է պատճառը, որ մեր գենոֆոնդը ենթարկվելով բազմաթիվ դաժան բռնությունների, որը շատ լավ գրել են և գանձակեցին գրել, և այլոք շատ լավ գրված են, բայց դրա հետ միասին մենք չունենք հետքեր այստեղ։ Ի՞նչն է պատճառը, ես մասնագետ չեմ, որ այդ պատճառներին փոխում, բայց որոշակի, այսպես ասած, տվյալներ կամ չգիտեմ այդ հուշող երևույթներ իհարկե կան։ Ես միշտ բերում եմ օրինակը, որը իմ տատիկս էր պատմում։ Ինքը պատմում էր, որ ինքը Գարդմանում էր ծնվել, Գարդմանում 1900 թվականին, և ինքը պատմում էր, երբ որ աղջիկը բռնաբարվում էր ադրբեջանցու կողմից։ Բայց չէ ժամանակ կար ադրբեջանցու։ Թուրքիային ասում, թաթարային ասում, հա, ձեզ ասում, եկեք ընդհանրապես վաճառել, չի միջեք բառերի համար, ես ընդունում եմ ձեր ասածը։ Այդ ժամանակ ասում եք Թուրքի կողմից բռնաբարվել է։ Այդ աղջիկը, այդ կինը, տղեկինը ուներ երկու հնարավորություն։ Նա պետք է կամ վիժեր պտուղը, կամ պետք է, եթե նա ուզում է ծննդաբերել, նա պետք է գնար մեծ քաղաք։ Երկու դեպքում էլ այդ երեխան չի ներառվում հայկական համայնքը։ Ես բերեցի մի օրինակ, բայց իհարկե դա չի լինի։ Երևի կասեն ուրիշ բան են, երևի կասեն ուղղակի, ոնց ասեմ ձեզ, գենետիկական ատելություն ասեմ, ինչ են, դա չի իրեմ։ Չէ, դա բնազդային լինի, ինչ, չի գիտեմ, շատ դժվար է։ Սատայր 8 տարեկանում, ես գիտեմ։ Երևի, դե բոլոր դեպքերում ես ես հարցը թողնում եմ, մենք երևույթը նկարագրել ենք, այսպես ասած ամրագրել ենք, մեր պատգամավորների լեզվով ասած ֆիքսել ենք, և այդ հարցը արդեն վավերագրված է, և միջազգայինորեն տպագրված է։ Այսինքն մենք պետք է սրա բացատրությունը ստանանք, թող պատմաբանները տան, թող ազգագրագետները տան, չին են փիլիսոփաները, ուզումա թող տան, բայց փաստը մնում է փաստ, և անհետքելի փաստ։ Ու այստեղ մի քիչ հակերտ ձևով խոսեմ, մենք փորձեցինք նաև մեր գործընկերների հետ միասին, ընդ որում միշտ մեր գործընկերները տարբեր երկրներից են, որպեսզի մենք կարողանանք ավելի ամրացնենք, ավելի հզորացնենք մեր արդյունքները, և մենք ինչ արեցինք, մենք ուսումնասիրեցինք հայկական տարբեր համայնքները, նաև Կովկասի և Մերձավոր Արևելքի ժողովրդների հետ միասին։ Ստեղ շատ կարևոր էր հասկանալ հետևյալը, արդյոք այդ մեկուսացումը հայերի, այսինքն այդ առանձին խմբերի, որոնք հայրենիքից դուրս են ապրել, ես սփյուռք բառը չեմ ուզում օգտագործեմ, չեմ ուզում ասենք ինչ-որ ղարիբներ կամ օտար երկրներում, ուղղակի առանձնացված, որոնք ապրել են երկար, դալեր շարունակ։ Նայեք, պետք է հասկանանք այդ դրանց պատմությունը, որը առանձնահատուկ է ամեն
յուրաքանչյուր դեպքում առանց դատուկ է, երբ որ եթե մենք դիտարկենք ասենք Համշենի հայերին եւ վերցնենք Դոնի հայերին, ասենք Ռոստովի կամ Նոր Նախիջևանի հայերին, պատմությունը չեմ պատմում, գիտեք պատմությունը, պետք չի պատմել, բայց նաեւ գենետիկական առումով տարբեր են իրենք։ Չէ, ոչ թե տարբեր, գենետիկական առումով նրանց տարբերությունը հեռացել են նրան եւ հեռացել են հայկական կորիզից, Սասունա, Սա Էրզրումա, Իրանա հայերը, Գաբմանա հայերը, Մատև այլ եվ այլ, նրանք հեռացել են դեպի տարբեր ուղղությամբ։ Ինչ է պատճառը։ Եվ մենք ավելի խոր ուսումնասիրեցինք մեր ռուս գործընկերների հետ միասին եւ ստացանք հետ դետալը։ Համշենա հայությունը մոտավորապես ծագել է այն ժամանակ, երբ գրում են իրենց պատմության մասին, գրում են Ռեմոնդ Ժոպրեմերենտե 87-րդը։ 7-րդը։ Ո՞վ է գրում, ո՞ր։ Չեմ հիշում, 657-ի։ Այսինքն այդ ժամանակ, երբ որ գրում են նրանք, որ ուրեմն գաղթել են, չի իրեն 1200 հոգի դետել, ապահել 12000 հոգի, դա չի կարևոր։ Այսինքն տվյալները, երբ որ մենք վերցնում ենք գենետիկական տվյալները, փորձում ենք վերականգնել դրանց պատմությունը, ստացվում է մոտավորապես, որ այս համայնքը ծագել է մոտավորապես 13-14 դարի առաջ։ Այսինքն համարյա համընկնում է պատմական տվյալների հետ։ Այսինքն մենք ստեղ ունենք ամրապնդում ունենք, այսինքն նաև պատմության կողմից, պատմագրության կողմից ունենք նաև ասես հենարան ունենք։ Ուղղակի ավանդատիպություն է վերջնական։ Այո, դա չէ, բարձա եղել են, բայց այդ մասը, որը որ գրացել այնտեղ, այդ մասը երևում է։ Եվ այսօր մենք ունենք ակնհայտ գենետիկական հետք, ակնհայտ գենետիկական ոչ ասեմ այսպես պատկեր, որը ցույց է տալիս, որ այստեղ տեղի է ունեցել մի փոքր խմբի բազմացում։ Եվ այս փոքր խմբում արդեն դուք չեք տեսնի այն բազմազանությունը, որը ես քիչ առաջ ցույց տվեցի։ Այնտեղ երիշխում է իրենց լիդերների, առաջատարների տարբերակն է գենետիկական բազմը։ Բազմը նրանք ավելի բազմ։ Դա կոչվում է, ասենք, ոնց է կոչվում, էլայ դոմինանս, այսինքն նրանք են տիրել, նրանք են ունեցել հնարավորություն ավելի շատ երեխա ունենալ, ավելի բազմանալ, արագ եւ հաջող։ Սա Դոնի հայերը ունեցել են ուրիշ պատմություն։ Դոնի հայերը դուք մենք գիտենք, որ նրանք սկզբից երբ եկան Դոն, այսինքն դեպի Կովկաս, Կովկասում նրանք ենթարկվեցին բռնության լոգայցիների կողմից եւ արագ հետ գրացին դեպի Հռիմ։ Հռիմից հետո վերադարձան եւ Հռիմը արդեն բավականին հաջող արդեն ապրում են 200 տարից ավելի, 230 տարի մոտավորապես ապրում են, ուրեմն այդ ժամանակ։ Ես շատ եմ գնացել Եղթի, այստեղ, ուստեղ ոչ թե Համշենը, այլ ուրեմն Բաթումից սկսած, Չեխա, Տուապսե, քանոր ընդեղ էլ շատ դժվար է։ Իմ երբ որ դա շեղվում ասեմ, ամենակարևորը նյութի հավաքագրելն է։ Նյութը պետք է լինի մաքուր։ Նյութը անպայման պետք է խուսափես այն պահից, այն հնարավորությունից, որ ասենք, ինչ որ տատիկը մեկ եղել ասենք վրացի, ռուս կամ եւ այլ եւ այլ, դա շատ ախանգարում։ Դու պետք է չնայած ես չեմ կարող պնդել, որ 100% մաքուր եմ նյութը հավաքել։ Կարող են ինքն ասենք, դուք չամլը հիմ շինում եղել եք։ Չէ։ Դա չունեմ ասելու, բայց մենք շատ մանրակրկիտ ձևով ենք հավաքել եւ կարծում եմ մեր տերանները, երբ որ համեմատում ենք տարբեր տերանների հետ, մենք տեսնում ենք, որ բավականին մատ է։ Վերջը, ուրեմն Դոնի հայերը ունեն ուրիշ պատկեր, տարբեր պատկեր։ Տարբերությունը կարելի է նրանում, որ Դոնի հայերը խառնվել են շատ քիչ, բայց ո՞ւմ են սլավոնական ժողովրդների հետ։ Մենք ունենք հստակ, ասենք նոգայցիները ոչ մի հետ չեն թողել, հստակ բաղադրիչներ ունենք, որը ուկրաինական է եւ ռուսական։ Верч, ուրիշ բան չկա։ Այսօր իհարկե կան խառնամուսություններ կան, ես բավականին, երևի 4-5 անգամ եղել եմ, եւ Չալտերում եմ եղել, եւ այն մեծ սալաներում, եւ մնացած բոլոր Ռիմսկի բաներ բոլոր տեղերում եղել եմ, եւ այնտեղ արդեն ես տեսնում եմ, որ աստիճանաբար այդ համայնքները սկսում են, այսպես ասած, ոչ թե ձուլվել, բացվել, այսպես ասած։ Եվ նաեւ կարևոր
ման որը գենետիկան թույլ է տալիս ցույց տալ։ Մենք ասում ենք, որ մենք ունեցել ենք պատմական Հայաստան։ Մենք ասում ենք, որ մենք ունենք հայեր, որոնք այսօր ապրում են պատմական Հայաստանի տարածքում։ Մենք ասում ենք, որ մի մասը թուրքացել է, մի մասը հիշում է իրաց հայությունը, մենք բոլորս գիտենք։ Հիմա փորձենք հասկանալ գենետիկան այդ պատկերը թույլ է տալիս հստակեցնել, թե ոչ։ Նայեք, մենք վերցրեցինք մեր գործընկերների հետ միասին և փորձեցինք վրացիների գենետիկական հեռավորությունը պարզել հարակից ժողովուրդներից։ Եվ տեսանք, որ այս այ ամենամոտեցումը, ամենամոտ գենետիկական բանը, հեռավորությունը։ Նույն ինչքանով այնքան մոտ այս ամենաբանը ստեղա, ստեղա, վերջապես ստանում ենք մի ուրեմն ուրվագից, որը համընկնում է նրանց, ասենք միգրացիաների, նրանց… Այո, այո, իհարկե, այսա, դուք տեսնում եք, այսա է նրանց դիրույթը։ Այստեղ մին այդ, որ ասենք Հայաստանում կասա, Հայաստանում հետք չկա մենք նայեցիք, բայց գենետիկական հեռավորությունը դա չի խոսում նրա մասին, որ հետք թողեն են թե չէ։ Գենետիկական հեռավորությունը խոսում է նրա մասին, որ ստեղտան բնիկ ժողովուրդներ, որոնք շատնման են նաև հայերին, պարսիկներին և այլ և այլ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այս տիրույթը համընկնում է նաև իրենց կայսրության տարածքի։ Հիմա այնտեղ սա այդպես ասած նախաբանն է։ Եկեք վերցնենք հայերի գենետիկական տիրույթը։ Այս այը։ Հոտվածի, հոտվածը տպագրվել է Human Genetics, տեղ չեմ գրել, այս տարի դառնանա պարտանիստներ, հեղինակները հայեր, ռուսներ, անգլացիներ։ Մեզ ամեր տիրույթը այսօր, երբ որ մենք խոսում ենք հայերի գենոֆոնդի մասին, մեր գենոֆոնդը այսօր սփռված է այս տարածքում։ Սենքան կիրիկյան մեջ։ Նու, հարումա, հարումա, ես ամտեսում եք։ Եվ հարումա, եվ ունեցնես պայքարելը շատ դժվար է, սա այսպես ասած բանից, քարից էլ բինդա, չի գրեմ բանից էլ մետալից էլ բինդա, քանի որ սա բերված է մեր բոլորի գենոմում բերված է սա։ Եվ սա բերված, երբ որ մենք վերցել ենք սա, սա վերցել եք նաև տեղաներ, որը հրատարակել են թուրքերը այս տարածքում ապրող ժողովուրդներին, ես ծանոթ եմ այս աշխատանքներին։ Եվ ես աշխատանքներում նրանք չեն գրել թուրք ես, կուրդ ես, այս և այլ։ Ուղակի բաժանել են ինը մասին, այս ժամանակարգից թուրքյան, բաժանել են ինը մասին և այնտեղ ժողովորդների գենետիկան են ուսումնասիրել։ Եվ դուք տեսնում Դա մեզ համար մեծ ուժը գիտեք։ Այդ դուք եք այդպես կարծում։ Չեմ կարծում, ես ձեզ մաբան եմ, այդ ինչ եք։ Շատ լավա, բայց ես ձեզ ասեմ։ Եվ ես աշխատանքը, ես ուզում եմ բանվան ձեզ մոտ, ես ասեմ։ Եվ ես աշխատանքը, որը դուք տեսնում եք, որ բավականին հիմնավորված աշխ ոչ թե փորձեցինք, ներկայացրեցինք 2015 թվականին, հենց բաններ նախորյակներ հարյուրամյակի, ապրիլի 20-ին ներկայացրեցինք
ակադեմիա ենք նոր դահլիճում եւ այնտեղ ինստիտուտների տնօրենները ենք առնում այդ պատմության եւ այլ եւ այլ բոլորը որպեսզի աջակցեն ցույց տան որքի մեկնաբան են տարբեր եւ ես ուղարկեցի անձամբանյանունից ակադեմիանունից ակադեմիան ինքը ուղարկեց հրավերատոմսեր ուղարկեցին որպեսզի գան ադվորս նախարարությունը սյուրքի նախարարությունը եւ առողջապահության նախարարություն, քանի որ առողջապահության հետ էլ կա, ես որ ցույց չեմ տալիս։ Ոչ մի նախարարությունից մարդ չեկա։ Առաջի պիտի նկար։ Այսինքն եթե իմանային երեք տվասը ինքը գայ։ Այդ ուրիշ բան։ Պիտի սերժ, հա։ Դե, լավ, չէ, գաչուն, մի րոպե, ես հարցնում եմ։ Չէ, եթե դա դիտին նո ցանում չի։ Չէ, առաջին դիտին, առաջին դիտինը դիտին Սարգսյանն է։ Դա էդ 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 բա խոսենք։ Չէ, չէ, չէ։ Չեզոք խոսենք, չեզոք։ Չէ, քաղաքականն է։ Հա, չէ, չէ, եկե, չափաչուն։ Փոքրնի, բարեորը եթե դամ, ես ուզում եմ ասել դու կարծում եմ դες հետ ախտրեց այս տեղը։ Այո, այո, բայց երբ որ զանգումա ազգորս նախարարությունից զանգում է ղեկավարությունը եւ ասում են ինչ ֆաշիստական աշխատանք եք դուք կատարում։ Ես արդեն այստեղ ես սկսում եմ ոչ թե զարմանալ, ես զայրանալ եմ սկսում որպես մասնակից։ Ինչու իմ աշխատանքը պետք է համարեն ֆաշիստական։ Ինչու իրենց դուրը չի եկել, որ մենք ցույց ենք տվել, որ 4000 տարի առաջ սկսել է ձևավորվել հայկական գենոֆոնդը եւ այս 4000 տարվա ընթացքում համարյա օտարացի ազդեցություն չի կրել։ Ես վերջում վերջում։ Եվ ցույց եք տալիս, որ թյուրքական ազդեցություն չեն ունեցել։ Այսինքն 4000 տարի, 4500 տարի եւ չեն ունեցել չնայած բազմաթիվ ներխուժումներին։ Եվ դա համարում է ոչ մասնագետը փորձում է հավատնում է կամ չգիտեմ ուրիշ բառեր չեմ ուզում օգտագործել բնորոշել նրա աշխատանքը որպես ֆաշիստական։ Ես կտրուկ դեմ եմ նրան, կտրուկ դեմ եմ հակառակը, մենք պետք է օգտագործենք այս տեղանները։ Երբ որ ես դիմեցի իրենց ղեկավարությանը եւ ասեցի դուք պետք է այս տեղանները օգտագործեք ձեր առօրյա աշխատանքում, ձեր բոլոր բաները պետք է իմանան այդ դեսպանները, ինքը ասեց դու մանկամիտ ես։ Եթե մենք ժամանակ չունենք այսպիսի ուրեմն սպաներով սպախտել, բան եթե բաներով սպախտել։ Այդ ամոթեցումը, այդ դա է ամոթեցումը։ Հետո խոսում ենք թե մենք թույլ ենք, մենք թույլ ենք, բայց մենք մեր ձենքը չենք օգտագործում։ Ինչ լավ որ մարդիկ մեքսիկ 32 ադամ ունեն։ Եթե ուղղակի ուզում եմ ցույց տամ, որ երբ մենք այս գործը անում ենք, այսինքն ժամանակակից դեմտեր ենք ուսումնասիրում, երբ դրա հիմա վրա վերականգնում ենք մեր պատմությունը, այստեղ կա մի քիչ, այսպես ասած, բան մոտեցում նաև կասկած է հարցում։ Արդյոք դա ճիշտ է, արդյոք դա ստույգ տվյալներ է, թե ոչ, եւ իհարկե ամենահամոզիչը հետեւյալն է, երբ որ մենք ունենանք, ուրեմն հա չես, հա չես, ես այս մասին խոսել եմ, հա որ հայկական բարձրավանդակը եղել է այդ տարածքի վերմտել, որտեղ ժողովուրդներն ուրեմն տարածվել են միգրանտները եւ դեպի Եվրոպա եւ դեպի Բալկան, Հյուսիսային Կովկաս եւ այլուր։ Սա այնքան էլ կարեւոր չէ, սա ուղղակի զուտ գիտական է, այլ սա է կարեւոր, որ մենք նաեւ կարողացանք մեր տվյալներով նաեւ համագործակցենք մի հատվածում, որը Nature ամսագրում ենք տեսած։ Բավականին բարձր, շատ բարձր առաջատար, որտեղ շատ լավ տվյալներով արդյունք եղող այն առումով, որ առանց որ հայկական տվյալները բրոնզե դրան շատ նման են ժամանակակից մեր գենոֆոնդի։ Եվ սա եղավ 15 թվականին։ Դրանից հետո մենք մեկ ամիս առաջ, ամսի 29-ին լույս տեսավ այս աշխատանքը։ 8000 տարվա գենետիկական շարունակականություն, մայրագիտական գենետիկական շարունակականություն հարավային Կովկասում։ Մենք սա դիտավորյալ ենք դրել հարավային Կովկասում, հենց մարդը հայերին թե օտար։ Ես պատասխանում եմ։ Սա ուս կոկուսս մենք գրել ենք շատ ծանր բանա, ես ոնց եմ ասում, եզերա շատ ծանր։ Եվ երբեմն մեր այսա նաև Աշոտ Մարգարյան, Հրանտ Հովանիսյան, չգիտեմ, Զարուհի, Պավել Ավետիսյան, Ռումեն Բադալյան եւ այլն, ճանաչում ենք բոլորին։ Բոլորին գիտենք։ Ճանաչում ենք։ Ես ձեր խոնավ ծառան եւ էլ էսել
այն մարդիկ, որոնք որ լաբորատոր աշխատանք է թույլ են տվել իրենց մոտանել, իրենց ազգանունը վերջնելու։ Սա իմ աշակերտն է, Աշոտ Մարգարյանը, եւ այսպես շարունակ։ Սա շատ կարևոր աշխատանք է, քանի որ սրա հիմնարկը մենք ստացանք շատ հստակ պատասխան։ Մեր դրանները սկսում են 8000 տարվա վաղեմության շերտից, հասնում միջև միջնադար եւ ժամանակակից դրաններ Արցախից, Արարատյան դաշտավայրից, Օշական գյուղից, հիմնական եւ վերցնենք նաեւ բանից, ուրեմն Կարինից, Էրզրումից ենք վերցնում։ Այդ երեք, այսինքն վերցնենք այն մասը, որտեղից կամ հարող մասերը, որտեղից մենք վերցնենք բնագիտական նյութը։ Պարզավոր մենք այսօրվա Թուրքիայի տարածքից կամ Հայաստանի, պատմական Հայաստանի մյուս շրջաններից մենք դիվիջակի չենք ձեռք բերել։ Չենք թողել, բայց իրենք, երբ որ իրենք բան անեն, տպագրեն, մենք արդեն կունենանք, այստեղ նաև վերադառնանք, ինչու ենք մենք այդ քարտեզը այսօր փորձում վերականգնել, որպեսզի մենք ունենանք այսօր մեր նախնիների գենետիկական նյութը, եւ վաղը մյուսօրը երբ թուրքերը հայտնաբերեն իրենց, ասենք, այդ կապը, գենետիկական կապը այսօրվա ժողովրդի ժամանակակից թուրքերի, թուրքեր բառը չեմ ուզում օգտագործեմ, այլ ժամանակակից բնակիչների եւ նեոլիթի անգամ ասենք բրոնզե դարի, մենք ասենք ստոպ, կանգնենք, մենք ունենք ստուգումներ, որ այս մասում մեր հայկական գենոֆոնդը սա է, եւ հայկական գենոֆոնդը արտացոլում է շարունակականությունը հայկական բանով, ոչ թե ձեր, եթե նույնիսկ եթե ձերն է, շնորհիվ հայկական տոհմագծերի։ Այ դա է կարևոր, եւ երբեմն, երբ որ այսօր կլինի դա մեր վարչապետը, կլինի դա, չգիտեմ, նախարարը կամ չգիտեմ ով, երբ որ ասում են, իսկ հիմնարար գիտությունը ինչ արդյունք է տալիս, հիմնարար գիտությունը ինչ կիրառական արդյունք է տալիս, ես դրա պատասխանը ունեմ, դրա պատասխանը հետևյալն է, այսօր Ադրբեջանը ծախսում է միլիոնավոր դոլարներ, միլիարդներ է ծախսում, եւ այդ միլիարդները միայն ինչի համար, անհետացում, սուտ եւ հայհոյանք տարածելու համար։ Մենք ծախսում ենք շատ քիչ գումարներ մեր բյուջեի սահմաններում, որը գիտեք ինչ պայմաններում է եւ ինչ հզորությամբ։ Եվ լույս են տեսնում այսպիսի հոդվածներ։ Այս հոդվածները ինչի են դարձնում նրանց բոլոր այդ միլիոնները եւ միլիարդները, կիրառական մասը թե չկա։ Իհարկե ակնհայտ է, պայման Հայաստանեմ, սա դնեմ փողոցում վաճառեմ 100 դոլարով թե 1000 դոլարով եւ ասեմ բյուջեին ես մուտք եմ անում, իհարկե այդպես չի, չէ՞։ Եկեք մի քիչ գրեհի ձևով չնայենք, ուրբաթ ձևով չնայենք, եկեք մի քիչ խելամի ձևով նայենք, խորամի ձևով նայենք եւ ասենք, որ այսպիսի աշխատանքներ եւ լեզվաբանությունը եւ պատմությունը եւ մնացած բոլոր ճյուղերը հայագիտության, դրանք զուտ կիրառական են, ակնհայտ կիրառական են, մարտնչող կիրառական են դրանք։ Եվ դրանցից բան, եւ այսօր, եթե մենք կարողանում ենք մեր բնական գիտություններ ենք, մենք կարողանում ենք դեռ համագործակցել բան, մյուս ճյուղերը շատ դժվար են համագործակցում։ Եվ այդ համագործակցությունը վերում է այն ողբերգական միջակի, որ այդ ինստիտուտները այսօր միայն եւ միայն բյուջեից են օգտվում, ուրիշ տեղից չկա, օգնություն չկա։ Մենք գոնե ասենք միջազգային գրանտերից բանից օգտվում ենք, մենք եւ հնագետները, եւ ասենք մարդաբանները, գենետիկայի մասնագետները, ձերը քիչ, բայց լեզվաբանների եւ պատմաբանների մոտ համարյա բացակայում։ Գնացինք առաջ։ Մի բան դա բանելիս ուրիշան, որ այստեղ ենք, եթե կրտանք մի քիչ համարյութը, ինչու մայրական գենետիկը։ Հիմա ցույց եմ տալիս Գրիգորին։ Եվ նաև մենք մայրական ինչու վերցրեցինք։ Նայ։ Այդ նյութը, որը մենք ստանում ենք գմախներից, այսինքն գտածոներից, այդ նյութը բավականին դժվար է անալիզի ենթարկել, վերլուծել։ Այսինքն ծախսատան է շատ։ Շատ ավելի հեշտ է առաջին հերթին առանձնացնել միտոքոնդրիումային, այսինքն մայրագծային։ Այնտեղ այդ գենետիկական նյութի անջատումը ավելի քիչ ծախսատար է, ավելի էժան է։
կան մնացած, ասինքն մնացած նյութեր եւ աուտոսոմային, ասինքն այն մնացած 46 քրոմոսոմների եւ դրանց մեջ նաեւ Y քրոմոսոմ։ Նրանց վերլուծումը մեր հանումը շատ ավելի ծածկ է։ Այդ այ, բայց այսօր մենք ունենք շարունակում ենք աշխատանքը եւ համագործակցելով մեր գործընկերների հետ միասին մենք փորձում ենք նաեւ մաս-մաս են գործանել։ Դա շատ մեծ գումարներ է։ Ես ուղղակի տեղյակ եմ, թե ինչ են անում, ասենք կենտրոնական Ասիայի, դեմս Ղազախստանի։ Նրանք գտնում են, ասենք, մի ոսկոր են գտնում, այդ ոսկորը ուղարկում են առաջատար լաբորատորիա, ուղարկում են շատ մեծ գումար են ուղարկում եւ ասում են, ինչքան էլ արժենա, դուք անպայման մի հատ սավացեք, տեսնենք սա մեր նախահայելնա թե չէ։ Այսինքն տեսնում եք, եթե քաղաքականացված է, բայց մյուս կողմից էլ ամեն ժողովուրդ ուզում է իր պատմությունը իրոք ինչ-որ մի ձևով վերականգնել։ Եվ ես ձեր հարցին պատասխանեցի։ Եվ ես ասեմ հետևյալը, որ մենք նաև փորձեցինք օգտագործել տարբեր հնարավոր սցենարներ, թե ինչ ձևով է ընթացել մեր ենդոգենեզը, այսինքն ինչ ձևով է զարգացել մեր գենոֆոնդը։ Սեր էթնոգենեզի մասին որ խոսում ենք, մեր գենետիկական իմաստով ենք խոսում։ Եվ սեր կա, ուրեմն մի տարբերակորը ամենա սկզբից, ասենք 20,000 տարի առաջ մոտարապես, ինչպես եղել է եւ ուղիղ գենետիկական կապը հաստատել եւ շարունակել, երկրորդը մենք ունեցել ենք նաեւ ինչ որ մի օտարացին ազդեցություն, ունեցել ենք մյուս օտարացին ազդեցությունը, ունեցել ենք ազդեցություն, որը խառնվել ենք մոտարապես ասենք 5-6,000 տարի առաջ, եւ շատ բարդ մի հատ էլ ինչ որ մի հատ սցենար, որը անհավանական է, բայց էլի իրավունք ունի, գոյության իրավունք ունի։ Եվ այստեղ շատ հմուտ մասնագետ այնտեղ կա, մենք ունենք մասնագետ, ընդ որը մասնագետը հայ չի, դա մենք հատուկ հրավիրել ենք, շատ բարձր միջազգային մակարդակի մասնագետը, որպեսզի այս մասը անի մեր իմ աշակերտի հետ միասին։ Եվ այս աշխատանքը տրվել է Current Biology, որի impact factor-ը հավասար է 9-10-ի։ Այսինքն դա շատ բարձր է, շատ բարձր է եւ սև հրատարակչության բաննա, ամսագիրն ասա, որը շատ բարձր է։ American Journal of Human Genetics, դա է, սելնա եւ սա։ Այս երեք ուրեմն հանդեսներն են, որը որ նաեւ կարող են հպարտանալ։ Եվ այս տարբերակը, դիմակը պատասխանեմ, այս տարբերակը մի հատ տարբերակն է, որը լիովին համընկնում է համահունչը մեր տվյալների։ Այսինքն մենք ունենք գենետիկական շարունակականություն սկսած առնվազն 10-ը, այս մեր տվյալներն է, 8,000 տվյալներ, ես այս մեր տվյալներ։ Բայց երբ որ մենք վերցնում ենք նաև էքստրոպոլացիայի կամ այսինքն մոդելավորման ձևով շարունակում ենք, մենք ունենք նաև առնվազն, մենք 8,000 տարին ասում ենք առնվազն 8,000 տարի, այսինքն նա պետք է ունենա, այդ մոդելը պետք է ունենա նաև շարունակություն մինչև 20,000 տարի։ Դա նորից եմ ասում, պատվիրված չի, մատից ծծված չի, ոչ մի, սա զուտ գիտական տվյալ է, հոդվածը կա, կարող եք նաև։ Եվ մի բան էլ ավելացնեմ, այն ինչ որ զայրացրեց մեր հարևաններին, բայց նրանք չկարողացան ոչ մի բան ասել, քանի որ համահեղինակները այնպիսի հզոր դեմքեր էին մեր ոլորտում, որ ոչ մի պարզական համարյա չեղավ։ Համացանցում մի երկու այսպես բաներ եղան, որոնք ոչ մասնագիտական, ոչ մի բան չեղավ։ Մենք ունենք այստեղ երկու նմուշ Արցախից, մեկը ես եմ պեղել, մեկն էլ պեղել է մեր ընկերներից մեկը, Գագիկը, Սարգսյան Գագիկը, Արցախ։ Մենք այդ երկու նմուշներն ենք ստեղ։ Ո՞նց է Ազոխում։ Չի Ազոխում, չի, Ազոխում չկա։ Ազոխում 100,000 տարի, ես Ազոխում 18 տարի աշխատել եմ։ Այնտեղ չկա։ Այնտեղ դերակը չկա։ Այնտեղ վերին շերտը 100,000 տարի չկա։ Վերջին անգամ նախամուսակ բաղի բացած։ Ահա։ Դե ես ամեն տարի եմ գնում։ Եվ այս տվյալները, այսինքն տարածվում են ոչ միայն Հայաստանի հանրապետության տարածքի վրա, այլ նաև Արցախի։ Այսինքն մենք ունենք այստեղ 52 նմուշ, այդ 52 նմուշը, եթե դրանով են հպարտանա, բոլորըս
մենք մի հատ ժողով ունենք, մեկը Ղարղարնա, մեկն էլ Խարինտակն է, իմ պեղած, Խարինտակը, ես եմ եղում, նորը Ղարղարավոցյան, հենց գրում եմ Խարինտակ, արդեն պեղումները շարունակեմ, հույսով է, որ նորանոր նմուշներ կդեռնենք, եւ սա դուք ենք դեր եք լինելու, ես բախվանից ընդեր եմ լինելու, Խարինտակը չեմ ասում, ես ես տանը չեմ կարող մնալ, համալսարանի բարձրանալքում բաղը չեմ ուզում, գնա Արցախ, ասեմ, որ անպայման իջնեմ Խարինտակ, չնայած ծրագրից դուրս եմ Ես պատրաստ եմ ընդունել ցանկացած ինձ բավարարպես չեմ կարող Այո, ընդունեմ Ինչ որ հասկացանք այս ուսումնասիրությունը եղած է միտոքոնդրիայի Ես մենք ուսումնասիրության որը կտնվի սիտոպլազմայի մեջ Այո Բայց DNA-ի մեծամասնությունը հատկությունները օրիզի մեջ Այո Լավ ինչու մի այն միտոքոնդրիայի վրա եղած ենք, որ այդ է որ մայրական գծով կփոխարացվի, իսկ DNA-ը ավելի հայրական։ Ինչու այդ ուսումնասիրված է, DNA-ը չէ ուսումնասիրված, գորիզը։ Բայց ես փորձեցի պատասխանել, գուցե իմ հանել ուսումնասիրված պատասխանել, ես ինչու լսեմ, հավության մոտ այդպես դպավորություն թողնված է, որ մայրականը ստույգ է, հայրականը չգիտենք։ Հա, ասել, չէ, Նախ առաջ հետևյալն է։ Հայրականի մասին մենք արդեն ունենք բազմաթիվ տվյալներ, բայց բազմաթիվ տվյալները, որոնք հիմնված են ժամանակակից ԴՆԿ-ի հիման վրա, բայց ժամանակակից ԴՆԿ-ն ունի հատկություն, որը կարող ենք վերագրել նաև հնագույնի։ Այսինքն մենք այսօր գիտենք, որ տարբերակը, այսպես կոչված հապլոխմբերը, որ տարբերակը մուտք է գործել մեր տարածաշրջան 8000 տարի առաջ, 7000 տարի, 10000 տարի առաջ, 6000 եւ այլ եւ այլ։ Մենք այդ տվյալները ունենք, բավականին համոզիչ է, այդ աշխատանքը կատարենք ամերիկացիների հետ։ Հայտարարվել է, որ ընդառաջ հայերը 8 տարի ոչ թե միայն ասեմ, ես էլի փորձեցի դա ասել, որպեսզի ավելի համոզիչ լինենք, մենք պետք է ունենանք տվյալներ, պեղած տվյալներ, այսինքն մենք պետք է ունենանք կոմախ, մենք պետք է ունենանք ատա, որպեսի վաղը մյուսորը չասեն, որ ձեր մաթեմատիկական գործողությունները կարող է շեղված լինի։ Եվ միակ պատճառը այն է, որ փողի հարցեր այստեղ, այսինքն զուտ ֆինանսական հարցեր ռեսուրսների, բայց շուտով, այսինքն եկող տարի մենք կամ այս տարվա վերջում արդեն մենք կամփոփենք մի աշխատան, որտեղ կլինի ձեր ասած կորիզի Պորիզային տվյալները նաև, բայց նորից եմ կրկնում, մենք համոզված ենք, ավելի քան համոզված ենք, որ անպայման որոշումը 80-90%-ով պետք է կրկնի սա, տղամարդիկ ավելի մոբայլ են գիտեր, նրանք և զինվորներ են, և զավթիչներ են, և չգիտեմ ամեն ինչ է, այսինքն նրանց տեղափոխությունները շատ ավելի ակնհայտ է և ավելի տարածված են, և դա նշանակում է, որ իհարկե մենք այս տարբերակը չի լինելու, ես ակնհայտարարում եմ, գուցե մի քիչ շեղված է լինելու, մի քիչ, բայց նախնական տվյալները ցույց է տալիս, որ մեր հայրագծայինը և ոչ միայն հայրագծայինը ունի բնիկ, տեղաբնիկ, ես ձեզ ցույց տվեցի այն բաղադրիչները, տեղաբնիկ կառուցված և մենք վստահ ենք, ավելի քան վստահ ենք, որ դա մենք կստանանք։ Մեր միստուկացի մեջ մենք ունեցած ենք ընտանիք տող, այսինքն գիները ընտանիք է դուրս որև է աշխուժություն կամ գործունեություն չենին կարող ունենալ, ընդհանրապես ոչ թե հասարություն է, բայց իբր տողմական ընտանիք մարդ։ Ուրեմն երբ որ գիներու գենետիկ հատկությունները պահպանված է, ուրեմն դա պահպանված է ընդհանրապես տողմի և ընտանիքի առանց տղամարդու չի կրնար գինը միակ ինքը պահպանի, չէ՞։ Համաձայն եմ, ես մենակը ոչ պահպան է։ Բայց եկեք սպասենք ուղղակի։ Չէ, վերնակներում է, որ գշեջտվի գիներունը, այստեղ մի քիչ հայկական ապտություններու հետ շպոտություն ստեղծում։ Եվ որ մենք վեցնում ենք այդ տվյալները, այդ կմախքները նախ եվ առաջ և կեսը տղամարդիկ են, կեսը կանայք են։ Այսինքն մենք ուղղակի վեցնում ենք զուտ գենետիկական մարկեր ենք վերցնում, այսինքն հատկանիշ, որը փոխանցվում է։ Եվ
դավ դավորձում են միայն միայն ելնելով մեր բաներից, մեր հնարավորություններից։ Համբերատար լինենք, մի քանի ամիս հետո լինելու է ավելի համոզիչ, ավելի ուժեղ, հաստար, որը կբավականացնի և կբավարարի մեր ամենապահանջկոտ սպասելիքները։ Ես արդեն ավարտեցի, ես ուղղակի ուզում եմ ասեմ այն, որ բոլորն էլ, ով ունի այսպիսի առանձնահատկություն, այսինքն բոլոր տատերը և պապերը սերում են նույն շրջանից, մասնակցեն և մենք պատրաստենք, այսա, որ այսա, ուզում ենք պատրաստենք, այսա մեր խումբնա երիտասարդներ են, փոխվում են երիտասարդները, ավարտում են, դրում են արտասահման նորնա գալիս, այդպես։ Ես իմ հարցան փոխ ճացնեմ, մի քիչ երկար խոսեցի, բայց ես ուզեցի մտքս հետաքրքրել։ Շնորհակալություն այսօր պարոն Լևոն Գևորգյանի։ Մենք ցանկը հետո գտնանք, վերջը գտնանք, հարցեր տանք, եկեք պարոն Եպիսկոպոսյան, պետք է իմանաք, որ ինչ որ հիմա կազմակերպեցին, մասնավորապես բնի ժողովրդների իրավունքների դաս մարդակին նշելու համար։ Դասը տարի առաջ, ՄԱԳ-ը 144 պետությունների կողմեն ճանաչվեցին բնի ժողովրդների իրավունքները և արդեն մտան նոր փուլին մեջ և անշուշտ անմիջապես մենք դիմեցինք ՄԱԳ-ում և գրանցվեցինք ՄԱԳ-ի մեջ և ընդունեցին մեր պատտիմումը հայերը մասնավորապես Արևմտյան Հայաստանի հայության որպես բնի ժողովուրդ։ Այսօր պարոն Լևոն Եպիսկոպոսյանի աշխատանքների իման վրա և իր խումբով մենք մտնում ենք նոր ուղի մեջ, որովհետև մենք մինակ չի ինքնը հայտարարենք, որ հայությունը բնիկ է պատմական Հայաստանի մեջ, կամ Արևմտյան Հայաստանի մեջ ինչ-որ կապված է մեզի հետ, այսօր արդեն մտնում ենք նոր ուղի մեջ, որովհետև քիթական ցեղով, արդեն փաստերով գրնանք նշենք և ներկայացնենք և բացատրենք և ասացնենք, որ հայությունը հայկական լեռնաշխարհում, պատմական Հայաստանում բնի ժողովուրդ է և իմ ասեք, որ շատ-շատ կարևոր է և Արցախի ժողովրդի համար, և Արևմտյան Հայաստանի ժողովրդի համար իրենց իրավունքները պաշտպանել։